Ինչպես Թարնյուզն արդեն հայտնել է, Տաթևիկ Ադումյանն ու նրա ամուսինը ամանորն անցկացրել են Կուբայում։ Երկար դադարից հետո Տաթևիկը ամուսնու հետ նոր համատեղ լուսանկարեր հրապարակել և այդպես շնորհավորել բոլորին։ Երեք զույգն արդեն վերադառնում էր Հայաստան։ Դերասանուհու ամուսինն էլ զվարճալի հոլովակ է նկարել, թե ինչպես է Տաթևիկը, ինչպես ինքն է ասում, տնավորվել օդանավակայանում։ Ներկայացնում ենք այդ հոլովակն ու մի քանի լուսանկար։ Տատ, ոնց համ էր Մոսկվան, Կուբային կարոտել ես։ Տատ, տատ տնավորվել ես։ Տատ, մի քիչ մեծ չի հագի։ Հիվանդանոց են գնում, դա հիվանդանոցի ինչ-որ ինչ-որ չմ